հավատարմ ստանալ հայաստանյան քաղաքականության գրքի 55-րդ հատվածով սահմանված է պատիժի պետական արգելակի միջոցը, որը դատարանի դատավարչական պետության նամից նշանակում է հանցագործության համար մեղավոր ճանաչված անձի նկատմամբ եւ արտահայտում է այդ անձի իրավունքներից կամ ազատությունից ուղղակի նախատեսված զերծմամբ կամ դրան սահմանափակմամբ։ Երկրորդ մաս պատժի նպատակներն են վերականգնել սոցիալական արդարությունը, վերասոցիալական հաստատ պատժի ենթարկված անձի և կանխել հանցագործությունը։ Համաձայն իրական օրենսդրի 56-րդ հատվածին նախատեսված են նշված են պատժի տեսակները, ցանկանում եմ մեջբերել նաև իրական օրենսդրի 329-րդ հատվածի 2-րդ մասով նախատեսված սանկցիան, որը բացառապես ազատազրկման ձևով է 1-4 տարի ժամկետով։ Պատվաժան դատարան մեղադրանքի կողմը հաշվի առնելով իրական գործում առկա նարեկվալյանի անձնական թագրող տվյալները, մեղմասնող հանգամանքի և ծանրաստող հանգամանքների բացակայությունը, միջնորդում եմ մեղադրյան նարեկվալյանի նպատակը պատիժի ժամկետի ազատազրկում 3 տարի 3 ամիս ժամկետով։ Պաշտպանական կողմի կարծիքը 4 տարի նշանակել, ինչպես մենք ես Ուղղակի արգելադրման բնագրանման հարցեր չունենք, խարհրդային ծախսեր, հապաղման միջոց և այլ վերաբերելի հարցեր։ Հապաղման միջոցի հետ կապված միջնորդումի թողնել ամփոփող ճարտարապետական ակտի օրենքի մեջ մտնելը, խարհրդային ծախսերի հետ կապված միջնորդումը անձը վերադրյալից խարհրդային ծախսան դիստացող 100,000 հայաստանի արաբական դրամ և 158,000 հայաստանի արաբական դրամ որպես նշանակված փորձագիտությունների կատարած արժեք։ Պաշտպանական կողմը իր քրոշումը հայտնելու 100,000 լավ է պատճառը։ Շատան հեռանում է առանձին սենյակ դատավճիռ կայացնելու, որը կհրապարակվի այսօր նույն դահլիճում ժամը 13:00-ին։